Ուրեմն ես մտածած ձևով խոսում եմ մեր քերի լեզվով։ Գրեցի ցայնագրի։ Մեր քերի լեզվով։ Մեր քուացիներ եկածա Ալաշկերտի Խարտուտ գյուղից։ Այդ գյուղի մասին ավանդություններ կան Վերին Գետաշեն քերքում։ Այդ քերքի մեջ շատ ավանդություններ կան, այդ էից կարաս օգտվիս։ Ավանդություններ կան Բարբարագետ Աստղի Գրիգորյան կարդին, հայ ազգագրության 12-րդ հատորի մեջ այդ մերկյուղի մասին բավականին դիտմակ բաներ կան, ավանդություններ, բաներ, գյուղի խոսքեր, զրույցներ, հեքիաթներ, իրանք ամիսետույ պատմություններ, անեկդոտներ, և այլն, և այլն, գյուղի անվան մասին հետևելս են, մերկյուղեն պատմական շատ հին գյուղը, առաջին տեղեկություններ մեր գյուղի մասին կան 12-րդ դարում, գյուղը այդ ժամանակ կոչվել էր Եջի, Եջի, եղել Թուրքական տիրապետության տակ, հետո իրանք հեռեց ազգը, դրանից հետագա տարերում գյուղում բնակավայր եղել, մեր գյուղի բնակավայրերի վկայությունը մեր գյուղի մեր տարածաշրջանի բանի խաչքարերի մեջն է, խաչքարեր, Ներքին Գետաշենում կա, մեր ծորերում, իշխանավանք, և այլն, և այլն, կան նշանավել էր ժամանակ խաչքարերի փորողներին, այդ քանդակագործներին կազմող ասած, Քիրամ կազմող օրինակ, Աբրահամ կազմող, այդ Աբրահամ կազմողի խաչքարերը, հրաշալի խաչքարեր, Քյավառից, Նորադուզից, բանից, այդ մելով մարդում տարածաշրջանում, հսկայական կա,